Ձեր կուսակցությանը մերելու առաջին տարին է լրանում, պարոն Բաղդասարյան, Հանրապետականը ի վերջո գնահատական տվեց իր գործողություններին, իր գործունեությանը։ Այսօր միայն խոսում ենք այսօրվա խորհրդի մասին եւ քաղաքական որևէ հարց դեռ չի այսօր քննարկել։ Պարոն Բաղդասարյան, 8-ական որևէ հարց դեռ չի այսօր քննարկել։ Պարոն Բաղդասարյան, 8000 հոգի ձեր կուսակցությունը երկուսակցությունից ստացված պաշտոնական արդյունքներն են։ Բնական է, երևույթ է, բայց իհարկե ձե պետք։ Բնական է, որ կուսակցությունը 8000 հոգի լքում է։ Բնական է։ Նման իրավիճակում բնական է։ Իսկ ինչու է հանրապետականը։ Այսինքն։ Այսինքն իմ քայլը կամ Բարգավաճ Հայաստանը այդքան արտահոսք չունեցա, պարոն Բադասյան։ Բնականաբար տրամադրվածությունն է անհրաժեշտ։ Քաղաքական զարգացումների արդյունքում լինում է նման երևույթներ քաղաքական։ Ի վերջո 1 տարին լրանում է պարոն Բադասյան, կուսակցությունը ինչու գնահատական չի տալիս իր գործունեությանը։ Փորձել եք հասկանալ ինչը հանգեցրեք այս հեղափոխությանը։ Ես ձեզ եմ թվում, որ գնահատական չի տալի։ Մենք գնահատականը տվել ենք, կբարձրաձայնենք, երբ որ ժամանակը լինի։ Ժողովուրդը ներողություն է սպասում հարաբերական կուսակցությունից, այդպիսի բավականին կարծիքներ։ Ներողություն կխնդրի հանրապետական ժողովրդից։ Պետք չէ։ Կխնդրի, բայց ներողություն, պարոն Բաղդասյան։ Ավարտեցինք։